2006 թվականի Բեյրութին հասցված պայթյունն է, հարյուրավոր զոհեր ու վիրավորներ։ Բեյրութն այսօր էլ իսրայելական հարվածների տակ է։ Քաղաքի կենտրոնում շենք է վնասվել։ Ականատեսները դրսից տեսել են շենքում վառվող մարմինները։ Բեյրութում խիստ պայթունավտանգ է իրավիճակը, ասում է լիբանանահայ լրագրողը։ Փողոցները, դպրոցները գաղթականներով են լցված, մարդիկ անհանգիստ ու լարված։ Գացությունը բավական լարված է, մթնոլորտ պայթուցի է, դագավինս տակ չէ, թե ինչ տեղի դի ունենա, Իսրայել մինչև երբ պիտի շարունակե այս ռմբագոծումները։ Բեյրութում ապաստանած գաղթականներն այնքան շատ են, որ նրանց տեղավորել է բարդ, ասում է Թազյանը։ Նրանք խնդիր ունեն կացարանից մինչև սնունդ։ Իսրայելական հարվածներից հետո գաղթականներ է ընդունում նաև հայաբնակ Անճար Ավանը։ Մենք հիմա ունենք մեր մոտ արձանագրված, այսինքն մեր մոտ արձանագրվածները մեր խողովակով դեղացովածները, այս շուրջ 120 ընտանիք են, բայց այս ընտանիքները բազմազավակ են, այս համայնքը, որ գա արդեն հայտնի իրենց բազմազավակությամբ, իսկ կան մեծ թիվ նաև, որոնք համեմատաբար ավելի լավ են իրենց նյութական պայմանները, կստած են վարձել Անջարի մեջ բանտոկներ, հյուրանոցներ կամ անհատ բարականների տուները։ Քաղաքապետի խոսքով կան ընտանիքներ, որոնք կարող են ինքնուրույն գոյատևել, բայց նրանց թիվը փոքր է։ Քաղաքապետարանը գաղթականների կարիքները գնահատելու աշխատանքներ է կատարում։ Այնտեղ ևս գաղթած ընտանիքները դպրոցներում են ապաստանել, ինչը ուղիղ կերպով ազդում է կրթության վրա։ Կրթության նախարարը արգախեց ուսումնական դասի շրջանակեն ամբողջ գիտական տարածքին, այնպես որ հանդերի մեջ արդեն դպրոցները փակ են։ Իսրայելական հարվածներից հայ համայնքը չի տուժել, բայց հոգեբանական ճնշումներն են շատ։ Այնքան արհեստագիտական բարձր տեսակի սարքեր, զինամթերք, զենքը կօգտագործվի, թե անորամար վերջին, այսինքն մինչև այդ ռումբը չբայթի, ժողովուրդը դեյակ չլար, թե ռմբագոծում գա, այդ մեղը բավական վտանգավոր է։ Անցած շաբաթվանից Իսրայելի օդուժը դադար չի առել։ Հզբոլահի Լիբանանի տարբեր շրջաններում գտնվող օբյեկտների ուղղությամբ զանգվածային հարվածներ են տեղում։ Արձանագրվել են նաև մի քանի կետային ավիահարվածներ Բեյրութին, որոնց արդյունքում ոչնչացվել է Հզբոլահի բարձրաստիճան հրամանատարները։ Անիաբախյան, Գառնիկ Նապետյան, ABC Media։